Здравствуй, дорогой. Ну чего? Летим мы как домой, чего ты расстанешься? Тут у нас все в порядке. Ереван как домой. Հարգելի Ալեքսանդր Գրիգորի, շատ ուրախ եմ հանդիպել ձեզ Հայաստանի մայրաքաղաքում, Երևանում։ Վաղը նախատեսված է Եվրասիական տնտեսական միության բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստը։ Կարծում եմ, այն շատ կարևոր նիստ է, որովհետև հոկտեմբերից ուժի մեջ է մտնում ԵԱՏՄ-ի և Իրանի միջև ազատ առևտրի մասին համաձայնագիրը, իսկ վաղը մենք պատրաստվում ենք համապատասխան համաձայնագիր ստորագրել Սինգապուրի հետ։ Դա նշանակում է, որ Եվրասիական տնտեսական միության գործընկերների շրջանակն ընդլայնվում է, և ես շատ ուրախ եմ, որ դա տեղի է ունենում Եվրասիական տնտեսական միությունում Հայաստանի նախագահության շրջանում։ Расширяется, и я очень рад, что это происходит во время председательства Армении в Евразийском экономическом союзе. Калуанович, спасибо большое за эту встречу. Հարգելի Նիկոլ Վովայի, շնորհակալություն այս շատ կարևոր հանդիպման համար, որը նախորդում է մեր տնտեսական միության շրջանակում երկրների ղեկավարների վաղվա նիստին։ Ցանկանում եմ շնորհավորել ձեզ շատ արդյունավետ նախագահության համար։ Ես գիտեմ, թե որքան շահագրգռված եք դուք եղել, որքան ակտիվ եք աշխատել Սինգապուրի հետ համաձայնագրի ստորագրման ուղղությամբ։ Ձեր յուրաքանչյուր դիմումին մենք մշտապես աջակցել ենք, և պետք է ասեմ, որ դա առաջին դեպքն է, երբ մեկ տարվա ընթացքում դուք կարողացաք ոչ միայն առաջարժել, այլև մշակել համապատասխան համաձայնագիրը։ Անկեղծ ասած, Սինգապուրը նման համաձայնագրի համար պետք է առաջին հերթին շնորհակալ լինի Հայաստանին։ Честно говоря, Сингапур должен благодарен быть прежде всего Армении за такое соглашение, но должен отметить, что соглашение это на пользу. Սակայն պետք է ընդգծեմ, որ համաձայնագիրը բոլոր պետությունների օգտին է, հակառակ դեպքում այն ոչ ոք չէր դիտարկի։ Դրա համար էլ օպտիմալ ժամանակում մշակվել է այս համաձայնագիրը։ Ես ուշադրությամբ հետևում Հայաստանում առկա իրավիճակին, Բելարուսի նկատմամբ հարաբերությունների համատեքստում։ Գիտեմ, որ հայերը Բելարուսներին միշտ լավ են վերաբերվել։ Այսօր մենք ելնելով մեր ներուժից ոչ մեծ ապրանքաշրջանառություն ունենք, ինչպես դուք նշեցիք, բայց այն կարող էր ընդհանրապես չլինել։ Եվ ձեզ մոտ, և մեզ մոտ շատերը կարծում էին, դե լավ, չենք համագործակցի Երևանը կամ համագործակցի շրջապատող պետությունների հետ, բայց մենք այն ժամանակ ասեցինք, ոչ, պետք է աստիճանաբար հարաբերություններ կառուցել։ Եվ այսօր արդեն ձեր վարչապետ դառնալուց հետո ես նայեցի տվյալները, 140% ապրանքաշրջանառության աճ ունենք։ Շատ լավ տեմպ է։ Մենք ճանապարհներ գտանք, հատկապես երբ մտանք ԵԱՏՄ, և ես ձեզ պետք է հավաստիացնեմ, որ այսուհետև ևս այդպես կլինի։ Մենք աջակցենք ձեզ, ձեր բիզնեսին Բելարուսում։ Եթե ձեզ հետաքրքիր են մեր ձեռնարկությունները, մենք կգանք Հայաստան, համատեղ ձեռնարկություններ կստեղծենք։ Я это говорю к тому, Николай Иванович, что вы не думали, что у нас изменилась политика в отношении Армении. Вы знаете, мы будем, если даже вы откажетесь с нами сотрудничать... Ես դա ասում եմ այն առնչությամբ, Նիկոլ Վովայի, որպեսզի դուք չմտածեք, թե մեզ մոտ Հայաստանի նկատմամբ քաղաքականությունը փոխվել է։ Գիտեք, եթե անգամ դուք հրաժարվեք մեզ հետ համագործակցելուց, օրինակի համար, մենք միևնույն է, կպնդենք, որ մենք լինենք շատ մտերիմ, բարեկամ պետություններ, և դուք պետք է միշտ իմանաք, որ մենք միշտ պատրաստ ենք Հայաստանի մեջքին կանգնել։ Այդպես է ստացվել, որ դուք իմ շատ լավ ընկերն եք, և Ադրբեջանի նախագահ դեռ վաղ ժամանակներից լավ ընկեր է։ Я с хорошим, очень хорошо отношусь и к Армении, и к Азербайджану, и к руководству. Եվ ինչ կարող եմ ես անել, ես շատ լավ եմ վերաբերվում և Հայաստանին, և Ադրբեջանին, և Ադրբեջանի ղեկավարությանը դեռ այն ժամանակներից, երբ դեռ Հեյդար Ալիևն էր այնտեղ նախագահ, մենք նրա հետ ենք սկսել աշխատել։ Ձեզ հետ նույնպես լավ հարաբերություններ ունենք։ Դուք մի անհանգստացեք, որ մենք որևէ մեկի հետ բարեկամություն կանենք ընդդեմ Հայաստանի։ Բացարձակապես ոչ, եկեք Բելարուս ցույց տվեք, ինչ է ձեզ պետք, մենք պատրաստ ենք աշխատել իշխա Հայաստանի։ Հավատացեք, դրանք այդպիսի հարաբերություններ են։ Ես նման ոչ դիվանագիտական թեմա շոշափեցի, միգուցե պետք չէր այն շոշափել,
բայց չեմ ուզում, որ մեր միջև որևէ մինչև վերջ շահված չպարզված բաներ լինեն։ Մենք պարտավոր ենք արտահայտել հայերի և բելարուսների սպասումները։ Մենք պետք է բարեկամություն անենք, քանի որ մեր ժողովուրդները բարեկամություն են անում։ Մենք պետությունների ղեկավարներ ենք, որոնք պետք է ժողովրդի կամքը իրագործեն։ Мы, я из этого и скажу. Это вот не просто разговор. Вы должны поверить в искренность мою и знайте, что мы всегда хорошо будем к вам относиться, как к родным, как к братьям. Спасибо, Александр Григорьевич, за теплые слова. Я хочу подчеркнуть, что... Շնորհակալ եմ, Ալեքսանդր Գրիգորի, ջերմ խոսքերի համար. Դուք խոսում էիք Սինգապուրի հետ համաձայնագրի մասին. Ցանկանում եմ ընդգծել, որ դա իսկապես ազնիվ է, դա թիմային աշխատանքի արդյունք է, քանի որ Եվրասիական տնտեսական միության բոլոր անդամ երկրները, բոլոր կառավարությունները և Եվրասիական տնտեսական հանձնաժողովը շատ ինտենսիվ աշխատել են փաստաթղթի վրա, ոչ միայն Հայաստանն ու Հայաստանի կառավարությունն են աշխատել։ Ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել համագործակցության համար. За сотрудничество. Что касается приматы, мы договорились уже давно. Ինչ վերաբերում է ուղղախոսությանը, մենք վաղուց արդեն պայմանավորվել ենք, ես դա շատ եմ գնահատում, շատ բաց ոճը, և մենք հենց այդպես էլ մշտապես շփվում ենք։ Կարծում եմ, դա շատ կարևոր է, որպեսզի մեր հարաբերություններում մութ հանգյուններ չլինեն, և մենք միշտ բաց բոլոր հարցերը քննարկում ենք։ Դու գիտեք, որ մենք Ադրբեջանի հետ բավական ոչ հեշտ հարաբերություններ ունենք, ուղիղ ասած կոնֆլիկտային հարաբերություններ։ Прямо скажем, конфликтное отношение, и мы этот вопрос обсуждали в рамках ОДКП. Մենք այդ հարցը քննարկել ենք նաև ՀԱՊԿ շրջանակում։ Իհարկե, յուրաքանչյուր պետություն պետք է հաշվի նստի սեփական շահերի հետ, բայց ես ցանկանում եմ ընդգծել, ինչպես որ խոսել էինք այդ մասին, մենք նաև հավաքական շահեր ունենք և շատ ուրախ եմ, որ մենք ունակենք միասին աշխատել և քննարկել բոլոր նյուանսները միասնական կարծիքի հանգելու համար։ Прийти к единому мнению, и, конечно, не все вопросы простые. Нам и вообще быть, заниматься тем делом, которым мы занимаемся, это непростое дело. Я уверен, что у нас есть